մենք տրամադրելու ենք մանդատները պատգամավորներին եւ այս անգամ մտածեցինք նոր խորհրդանշական էլեմենտ ներառել նաեւ այդ գործառույթում։ Մասնավորապես, ուրեմն, պատահական ընտրանքի սկզբունքով էլեկտրոնային եղանակով անցկացվել է վիճակահանություն, վիճակահանությունն անցկացվել է այն ընտրողների միջև, որոնք մասնակցել են քվեարկությանը։ Եվ ըստ էության ընտրվել են քաղաքացիներ, նորիցեմ կրկնում, սա եղել է բացառապես պատահական ընտրանք, և այդ քաղաքացիներին է հենց տրվելու մանդատները տրամադրելու այդ գործառույթը։ Նու այստեղ պետք է նկատել, որ կային իհարկե որոշակի չափանիշներ, որոնք մենք պահպանել ենք, մասնավորապես որպեսզի այդ քաղաքացիները հրավիրվեն այնպես, որ նրանք ըստ էության ընդգրկված լինեն բոլոր 13 ընտրական տարածքներում, այսինքն քաղաքացիներ, որոնք քվեարկությանը մասնակցել են տարբեր ընտրական տարածքներում, բացի դրանից մենք հրավիրել ենք նաև առաջին անգամ քվեարկությանը մասնակցած քաղաքացիների, այսինքն քաղաքացիներ, ում 18 տարեկանը լրացել է հենց քվեարկության օրը, և նաև հրավիրել ենք, հուսանք, որ կներկայանա նաև ամենատարեց ընտրողը, ով մասնակցել է քվեարկությանը։ Իսկ կային ընտրողներ, որոնց պատահական սկզբունքով ընտրվել են, նրանք հրաժարվել են նորից։ Եղել են եզակի դեպքեր, հիմնականում պայմանավորված է եղել ծանրաբեռնվածությամբ, այսինքն իրենց անձնական աշխատանքային ծանրաբեռնվածությամբ, նախապես պլանավորված գործերով, նրանք եղել են եզակի դեպքեր, բայց այդ դեպքերում նորից իրականացվել է, այսպես ասենք, վիճակահանություն։